Մայիսի 21-ին Վանաձորի քաղաքապետարանում հրավիրված հերթական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Սամվել Դարփինյանը առաջնահերթ կարևորեց քաղաքի սանիտարական մաքրման եւ կենցաղային աղբահանության աշխատանքները, հանձնարարելով աշադրություն դարձնել փողոցներին, մաքրել դրանք շագանակենիների սթափված ցածկաթերթերից, ինչպես նաեւ անդրևներից հետո հողավազային եւ փոշու կուտակումներից, պահանջվեց մաքրել քաղաքը ворош տեղերում պոլիէթիլենային տողրակների կուտակումներից։ Գնարքվեցին փողոցների փոսային նորոգումների դիշերային լուսավոր քի կանաչ տարածքների բարեկարգման ու ձևավորման ջրագծերի վթարների վերացման հետ կապված հարցեր։ Քաղաքապետը նշեց, որ Վարթանանց փողոցի մայթերն ասֆալտապատելու են, պահանջեց հետևողական լինել, որպեսզի աշխատանքները կատարվեն պատշաճ մակարդակով եւ ապահովվի համապատասխանորակ։ Քաղաքապետը հանձնարեց հատկապես մեծ ուշադրություն դարձնել ծայրամասային փողոցներին, քանի որ Սանմակրումն էլ նորմալ է կատարվում գլխավորապես քաղաքի կենտրոնական մասերում։ Քաղաքապետը գոչեր փողոցների փոսային նորոգումների վորագից պահանջեց վերահսկել որը ստ փարող կենտհանների դեմ տարվող վնասազերծման աշխատանքներին տեղեկացված, որ անցյալ շաբաթ վնասազերծվել է 49 թափարող կենտհանի։ Մայիսի 19-ին Քաղաքապետարանի հանզնաժողովը շրջջել է բազում եւ ուսանողական թաղամասերում ուսումնասիրվեն փողոցների վիճակը։ Բացվել են բնակցությանը հուզող խնդիրները, հետագայում կառավարության կողմից հատկացված նպատակային ֆինանսավորման միջոցով դրանք լուծելու համար։ Քաղաքապետը նշեց, որ ամեն շաբաթ նման շրջագայություններ կիրականացվեն քաղաքի բոլոր թաղամասերում, ուսումնասիրվեն բնակցությանը հուզող բոլոր խնդիրները դրանց լուծում տալու նպատակով։ Տրվել են կոնկրետ հանձնարարություններ՝ պահանջված մեծ ուշադրություն դարձնել բյու